Դու, մամադ, պապադ, տատիդ, պապիդ, ախպերդ ու քուրդ պիտի անպայման ամրագրեք այս ջակուզիով շքեղ առանձնատունը։ Հեսա կասեմ ինչի։ Որովհետև պապատ աշխարհի ամենաերջանիկ մարդն է լինելու, երբ որ հայտնվի իր տերիտորիայում, այսինքն մանղալի մոտ։ Իսկ այստեղ տատիկը տեմ բադրջան բիբարը կկլպի, որ սալատ սարքի համով-համով։ Իսկ պապին ոչ մեկիդ հավեսը չունի, իր համար նստած այս 10 հոգու համար նախատեսված տաղավարում ու սպասում է երբ են հացը բերելու։ Հեսա կասեմ, դու, ախպերդ, քուրդ ու մամադ ինչ եք անելու։ Եկեք մտնենք ներս։ Էս մեր շքեղագույն հյուրասենյակն ա, որտեղ դու ու ախպերդ նստելու եք, իրար հետ խաղեր խաղաք, կռվեք, մաման էլ գա ջղայնանա։ Ու այստեղ նաև ունենք շատ բարձր հնչեղությամբ նվագարկիչ, որ առիթներ էլ նշեք, ուրախանաք, պարեք։ Այստեղ մաման իսկականից գոհ ա լինելու, որովհետև էս էլ իրա տերիտորիան ա։ Խնդրեմ, ամեն ինչ ունենք, սպասքը տրամադրում ենք, անգամ բանն ենք, ափսե լվանալու սարքից։ Ու ամենակարևորը, ննջասենյակների համար ոչ մեկը կռիվ չեք անելու, որովհետև մեր 4 ննջասենյակներն էլ այսօր սիրուն կահավորված են։ Այս հատվածում նաև ունենք բաց պատշգամբ, մի խոսքով իդեալական ա ընտանեկան հանգստի համար։ Իսկ ձեր տան ամենաշուստրի անդամը, այսինքն դու, այս վիդեոն ուղարկում ես բարեկամների չաթ, որ հավաքվեք, գաք ստեղ թունի ժամանակ անցկացնեք։